Չէ, մենակ մի բան կասեմ, որ ինչ ունի սկիզբ, ունի նաև ավարտ։ Ավելի լավ է ավարտել մեկ քայլ շուտ, քան թե երկու քայլ ուշ։ Ավելի լավ է այդ որոշումը կայացնես դու, քան թե կայացնեն ուրիշները։ Եվ այս պարագայում կարող եմ ասել, որ իմ ցանկացած որոշում, որը որ կայացրել եմ իմ ֆուտբոլային կարիերայի ընթացքում և թե կարիերայից դուրս, ֆուտբոլային կարիերայից դուրս, ես ոչ մի բանի համար չեմ զղջում։ Ես գոհ եմ իմ կայացած որոշումներից, ես գոհ եմ իմ անցած ճանապարից, որոշ մարդիկ հնարավոր է ասեմ, որ կարող էր ավելի լավ կարիերա ունենալ, կարող էր ավելի վատը ունենալ, բայց կարծում եմ, որ ոչ մեկս մեր ճակատագրից չեն կարող ընդփախնել ոչ աջ, ոչ ձախ, և պետք է համակերպենք նրա հետ ինչ ունենք և շնորհակալ լինենք Աստծուց այն ինչ համար, ինչ նա մեզ տվել է։ Եվ պատասխանելով ձեր հարցին, միանշանակ ասեմ, որ ինձ համար ցավոցրտի հավատային դուրը փակ է։ Մենք շնորհակալ ենք նրա համար, թե ինչ եղավ, և ուրախ ենք, թե ինչ կլինի դերում։ Ես գիտեմ,